երկու կողմից, թե Հայաստանից, թե այնտեղից փորձում էին ճնշել ինձ։ Հայերը ասում էին՝ «Մի արա հրապարակումներ, դու իրավունք չունես Թուրքիայից նման հրապարակումներ կատարել», չեն չհասկանալով այնքանը, որ ես այդ աստիճան չեմ վախենում, որ կարող է իմ կյանքին վտանգ սպառնի, չգիտեմ, ընտանիքիս բալիկներից կարող է վտանգ սպառնա, գրում էին, որ մենք քո հասցեն կարող մեր համար քո հասցեն ճշտելը մի վարկյանա, էջդ կբլոկեն, փորձել են բլոկեն իմեջը, ավելի շատ Հայաստանից են բացասական բաներ ստացել ու վիրավորական բաներ ստացել, քան այդ մյուս կողմից։ Բայց բոլորը քեզ հալածում են, վիրավորում են, ինչ-որ անպատվում են, ջինջի ես պոստդ, ինչի համար ջինջ են այդ պոստը։ Այդ շրջանում բալիկի է սպասում, Ադելին, փոքրիկիս, ու շատ ծանր տարա այդ ուղղությունը, անգամ այնքան մեծ վիժման ռիսկ կար, որ ինձ արգելել էին անգամ անկողնուց վեր կենա, ու երբ որ Միլը արդեն գիտակից էր գալիս, էր տեսնում, որ ես էլի լաց եմ լինում, անդադար ասում էր, մամելի զինվոր են սպանել, այնքան ջահել զինվորների, այնքան տղաների կյանք գնաց, որ ինչ վախի մասնել խոսքը շրջանում։ Շատ դժվար է, բայց ես գիտեմ, որ ինքը վերևից միշտ պարտանում է, թե ինձնով, թե նարեկով։